Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք դերասանուհի Անահիտ Մութաֆյանին։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Մշակութային կյանք այսօր կամաց-կամաց Սարթոնքի ապրում։ Ինչ նոր ծրագրեր ունեք ստեղծագործական։ Շատ հետաքրքիր արտահայտություն արեցիք, մշակութային կյանքը Սարթոնք է ապրում 2018 թվականից, այս կողմ մշակութային կյանքը Սարթոնք չի կարող ապրել։ Լինում են փոքրիկ ծաղկունքներ, ծաղիկ, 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 դրանով իսկ սահմանափակվում ենք, ճիշտ է, համեմատած կորոնավիրուսի հետ շրջանի, պատերազմական շրջանից հետո, այո, սկսել ենք ապրել, սկսել ենք շունչ քաշել։ Ես ինքս այս պահին, ինքս որպես անհատ, ոչ մի ծրագիր չունեմ, չեմ ուզում դեռ ոչինչով զբաղվել, սպասում եմ թատրոնի ծրագրերին, մեր թատրոնը, Սունդուկյանի անվանազգային ակադեմիական թատրոնը ունի մեծ ծրագրեր, ինչպես մենք 19-ին ունեցանք շատ մեծ պրիմերա, Թրիչք կգկվի բնի վրայով, որը հիանալի ներկայացում մինչ այսօր հայ թատրոնի համար, վերջին շրջանի հայ թատրոնի համար զարմանալիորեն բաց կասայով վաճառվող ֆուլ դահլիճներով մենք խաղում ենք։ Սպասում եմ տեսնեմ թատրոնում ինչ ծրագրեր կան, գիտեմ, որ ունեն բազմաթիվ ծրագրեր, որոնք ուզում են իրագործել, կսպասեմ թատրոնի ներկայացումներին, ինքս անձամբ չեմ ուզում զբաղվել այս պահին ոչինչով։ Դերասանը այսօր ինչ խնդիր ունի, ինչպես է հասվաստակում, ինչպես է ապրում իր գոյությունը, ինչպես է պահում դերասանը։ Ինչպես Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացին, ցավոք, ամբողջ աշխարհում արվեստագետը, դերասանը, գրողը, երգիչը, մի խոսքով արվեստագետը հասարակ քաղաքացուց կանգնած է մի քիչ բարձրության վրա, 1.5 մետր ընդունակ բեմը, կանգնած է այդ բարձրունքի վրա ու վերաբերմունքը, պետական վերաբերմունքը արվեստագետին այլ է։ Հայաստանի Հանրապետությունում ցավոք արվեստագետը, դերասանը ապրում է ամենաչարքաշ կյանքով։ Դուք անդրադարձել եք ֆիլմերին, որ պատմական ֆիլմերը շատ քիչ էին նկարահանում, կամաց-կամաց սկսել եմ ոնց որ այդ շարժը կա, պատմական ժանրը մի քիչ ավելի շատ է։ Հասկացա ինչի մասին եք խոսում, ոչ միայն պատմական ֆիլմերի մասին էր խոսքը, ընդհանրապես դպրոցից, ինստիտուտից հետո, բուհից հետո մարդու դաստիարակությամբ զբաղվում է թատրոնը, կինոն, արվեստը, նորմալ մարդկանց մասին եմ խոսում, երբ որ թատրոնը, կինոն իրեն չի տալիս հերոս, ճիշտ հերոս, մարդիկ, քաղաքացիներ սկսում են փնտրել ինչ-որ մի պատահական մարդու, ում հերոսացնում են։ Այո, մենք թատրոններում, ռեպերտուարներում, թատրոնների ռեպերտուարներում մենք չունենք պատմական գործեր, մենք չունենք պատմական ֆիլմեր, հասկանալի պատճառներով, ոչ թե ռեժիսորները չեն ուզում բեմադրել պատմական գործեր, ոչ թե նրանք անհայրենիք են, ոչ թե ռեժիսորները չեն ուզում նկարահանել պատմական ֆիլմեր, այլ պատմական ֆիլմերը, նորից վերադառնամ պետական ամենաթողության մշակույթի հանդեպ, պատմական ֆիլմերն ու պատմական ներկայացումների բյուջեները շատ մեծ են, իսկ մենք չունենք, արվեստը այսօր չունի այդ հովանավորչությունը պետության կողմից, որպեսզի կարողանանք պատմական ներկայացումներ կամ ֆիլմեր նկարահանել։ Որի մասին ենք խոսում պատմական, Գարեգին Նշտե ֆիլմ, որին այսօր անտեսվում են եւ հակառակն են խոսում մշակույթի փոխնախարարի, հիշենք ինչ դան, ինչ արտահայտություն արեց, ֆաշիստ է անվանում նրան։ Եթե մեր մշակույթի փոխնախարարը Գարեգին Նշտեի վարած գաղափարախոսությունը ֆաշիզմ է անվանում, ինչի մասին է խոսքը։ Ես խոսում եմ հայ հասարակության մասին, թրքաբարո եւ թրքամետ հասարակությունը իհարկե պիտի Նժդեհին անվանի ֆաշիստ, իհարկե պիտի Տիգրան Մեծին ասի, որ Տիգրան Մեծը դա զուտ մտածածին կերպար է եղել, որտեղ մենք երբեք ծովից ծով Հայաստան չենք ունեցել, թրքամետը կարող է կաննել ասել, որ Արցախը երբեք հայկական տարածք չի եղել, Շուշին հայկական քաղաք չի եղել, այնինչ Շուշին եղել է մեր պատմական մշակութային մայրաքաղաքը միշտ։ Գորշ է։ Գորշ ու դժգույն քաղաք է։
Ես թրքամետների մասին չեմ խոսում, ես չեմ խոսում այն մարդկանց մասին, բայց այսօր իրենք են մեր մշակույթը։ Կապ չունի այդ մարդկանց նախնիների հետ, թուրքերը ժամանակին լավ զվարճացել են ու այսօր նրանք այդպես են խոսում, ես խոսում եմ զտարյուն հայերի մասին, ովքեր ունեն հայի գեն իրենց մեջ, հայի գեն են գրում իրենց մեջ ու մենք, ես ինձ մեղավոր եմ համարում, ես ինձ մեղավոր եմ զգում, որ ես ինքս գոնե մոնո ներկայացումներով չեմ անդրադարձել մեր պատմությանը, չեմ կարողացել գոնե դաստիարակել երկուսից երեք երեխայի իրենց մեջ, չեմ կարողացել դնել այդ հերոս հասկացողությունը, ով է այսօր մեր մշակութային հերոսը, նայենք ֆիլմերը, գողականը, խուլիգանը, կնամոլը, իրենք են մեր հերոսները։ Աղջի, մենք պիտի արտահայտություն էլ կա։ Լսում ես, նայում ես սերիալներ, շատ սերիալներ, օրինակ սերիալներ կան, որտեղ դու լսում ես գրական խոսք, որտեղ պրոֆեսիոնալներ են զբաղվում դրանով։ Նայում ես սերիալները ու երբեմն ինձ թվում է, որ ես հայերեն չեմ հասկանում, որտեղ չեմ հասկանում ինչ լեքսիկոն է, ինչ պիտի սովորի մեր մատաղ սերունդը, որը դեռ թատրոն չի եկել։ Թատրոնը դեռ մնացել է իր մաքրության մեջ, թատրոնը միշտ եղել է հոգի մաքրող երևույթ ու մնացել է այդպիսին։ Իսկ հեռուստատեսությունը, այդ աղբը, որը ամենօր լցվում է մեր տները, մեր երեխաների ականջները, ամենասարսափելը։ Հեռուստաեթերից այսօր չի հնչում բանաստեղծական խոսքը։ Փոխարենը կան շատ այսօր ամեն ինչ իրար է խառնվել։ Նախկինում պոեզիայի ժամ կար, ես հիշում եմ, նամականի հաղորդում կար, որ նամակներն էր անդրադառնում մեծերի, բացահայտում էր մեծերին այդ նամակներով, հետաքրքիր։ Գիտեք, հետաքրքիր մի բան, մինչ 2018 թվականը, մինչ այս խառնաշփոթը, որ եղավ մեր երկրում, այս Վագխանելյան մինչ առաջանալը մեր երկրում, պոեզիայի օգնական համարվում էր Facebook սոցիալական ցանցը։ Ես ինքս գրանցված էի բավական էջերում, Պարս Սևակ, Վահան Տերյան, Եղիշե Չարենց, ու հետաքրքիրն այն էր, որ թեկուզ այն ամենաքյարթու երիտասարդը իր էջին կարող էր զետեղել Սևակից ինչ-որ մի բանաստեղծություն, որ իր քյարթու ընկերները կարդային, ստիպված կփորձեին հասկանալ ինչ է գրված։ Իսկ այսօր այդ ամեն ինչի է վերածվել, Facebook-յան պատերը ինչի են վերածվել, անեցքների, հայհոյանքներ, հայհոյանքներ։ Հիմա մեր հաղորդմանից հետո կարդանք մենք շատ, շատ-շատ պատկերավոր արտահայտություններ։ 3 տարի է ես ապրում եմ դրանով, ու ես շատ-շատ շնորհակալ եմ, զարմանալի թվա, շատ շնորհակալ եմ Նիկոլ Փաշինյանին, որ ջրի երես հանեց կղանքը, ազգիս կղանքը, ու հիմա ես դեմքերով ճանաչում եմ այդ կղանքին, ու բոլորս ենք ճանաչում այդ կղանքին։ Հուսով եմ մի քանի օրից կամ մի քանի ժամից կավարտվի այս մղձավանջը, և մենք մաղով կհավաքենք այդ կղանքը ջրի երեսից ու կմաքրենք մեր ազգը։ Հավատում եք, որ սոսնձից կարող ենք պոկել։ Ես հավատում եմ բանակիս։ Ինչպես եք վերաբերվում հանրահավաքներին։ Հանրահավաքներին միշտ վերաբերել եմ շատ դրական։ Մշակույթի գործը չէ, երբ որ մասնակցում է եւ իր ձայնն է բարձրացնում, ասում են, որքան են վճարել, որքան են ձեզ վճարել մասնակցելու համար։ 67400 դրամ։ Եվ թատրոնում աշխատելու համար, եւ հանրահավաքներին մասնակցելու համար։ Չէ, գիտեք, այսօր մեր հասարակությունը այնքան է կեղտոտվել, այնքան են հասարակության մեջ այնքան են ներարկել թույնը, որ ամեն ինչ վաճառվում է, ու հետո այդ գրողները իրենք փողով են գրում, գումարով են գրում, իրենք ստանում են աշխատավարձ, որպեսզի հայ են։ Իրանց համար նորմալ է, եթե արվեստի գործի չբեմում է, հարթակում է հանրահավաքի ժամանակ, ուրեմն ինքը վաճառված է, վերջ, ուրիշ տարբերակ չկա։ Բայց այդ նույն տգետներին ու անգրագետներին, այդ ծախված հոգիներին, ովքեր մեզ գրում են, որ մենք վաճառվել ենք, օրինակ ես 35000 դրամ եմ ստանում ամեն օր Բաղրամյանում կանգնելու համար,
լուրջ կհասկանան։ Այդ խոսակցություններ են։ Սրանից մեկ տարի առաջ, երբ աջակցում էի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին դատերին ներկա գտնվելուս համար, քանի որ ես կանում էի առաջին պլանում, ես տանում էի $1,000։ Բայց այդպես էլ չգիտեմ, որտեղ են տվել այդ աշխատավարձս, որ չեմ ստացել։ Դա ճղճիմ, բուջուր, մանր հասարակության արտահայտություններ են, ուղեղի մակարդակ է։ Ուզում եմ այդ տհասներին, այդ չգիտեմ, այդ բլենդուզից ցածր մակարդակ ունեցողներին հիշեցնել 88 թվականը, երբ նորից մենք կանգնած էինք Արցախի հարցի շուրջ, նորից մենք հավաքված էինք այն ժամանակ օպերայի հրապարակում, թատերական հրապարակում, դեռևս ազատության հրապարակ չէր, և հարթակին էր հայ թատրոնի և կինոյի լեգենդը, Սոս Սարգսյանը։ Արվեստագետը միշտ պետք է կանգնած լինի պետության կողքին, արվեստագետը պարտավոր է կանգնել ժողովրդի կողքին ու լինել օրհասական պահին նույնիսկ սահմանում։ Այդ ինչի չեն ասում, ինչքան են վճարել ձեզ, որ գնաք սահման, որ դեղորայք կրեք, որ տղաները գնան սահմանին կռվեն, որ դերասանուհիները, երգչուհիները գնան կամավորական Ստեփանակերտի հոսպիտալում վիրակապություններ անեն։ Ինչու այդ ժամանակ չեն ասում։ Այ երբ խոսքը գալիս հասնում է նրան, որ մենք մեր կարծիքն ենք հայտնում, ուրեմն արդեն իսկ վաճառված ենք։ Չարությունը շատ է մեր հասարակության մեջ։ Գիտեք ինչ, ես ունեմ իմ… Նախանձնել է եկել, իշխում շատ։ Ես ունեմ իմ քաղաքական ֆավորիտը, ում արտահայտությունները, ում խոսքերը ինձ համար դառնում են դաս, կյանքի դպրոց, ինչով ես առաջնորդվում եմ։ Իմ քաղաքական ֆավորիտը մի լավ արտահայտություն է արել։ Չար մարդիկ քիչ են, նրանք ուղղակի բարձր են խոսում։ Ես չեմ համարում այդ մարդկանց չարը, ովքեր որ խոսում են ֆինանսից, ովքեր մտածում են, որ մեզ վճարում են, որովհետև այդ մարդիկ ապրում են չարքաշ կյանքով։ Դա չի նշանակում, որ կարելի է չարանալ։ Հիմա ասեմ, նրանք չարացած չեն։ Ուղղակի երբ որ 2018 թվականին ու մինչ 2018 թվականը, 11 տարի շարունակ, 2010 տարի շարունակ, 2008 թվականից ազգի մեջ, ժողովրդի մեջ, ոչ ազգի մեջ, սկսեցին ներարկել այդ թույնը, որ եթե ինչ-որ մեկը ստանում է քեզանից բարձր աշխատավարձ, ինքը քեզանից է գողանում։ Եթե ինչ-որ մեկը քեզանից լավ է հագնվում, ուրեմն դա գողացած է։ Հայաստանում կարծես բաժանումը երկու մասի հասարակությունը։ Կամ դու գող ես, եթե լավ ես ապրում, եթե լավ չես ապրում, ուրեմն ազնիվ ես։ Իսկ չկա այն ոսկե միջինը, որ մարդը կարող է աշխատել և գումար վաստակել։ Չկա։ Սա պարակտման առաջին, այն առաջին քայլերն էին, որ ազգին պարակտեցին։ Գողեր և ազնիվներ։ Ոչ, ազնիվ մարդը կարող է աշխատանքով գումար վաստակել։ Մինչ հեղափոխությունը ես մեծ գումար էի վաստակում։ Ես ապրում էի այնպես, ինչպես ուզում էի, չունենալով պետական պաշտոն, չանելով կոռուպցիա, ես աշխատում էի, ես 4 տեղ աշխատում էի։ 2 թատրոնում, 2 հեռուստաընկերությունում ես աշխատում էի ու լավ էի ապրում։ Ինչ, ումից էի գողանում։ Բայց այդ հիմարների ուղեղները, քանի որ իրենց ուղեղը շատ փոքր է ու շատ հեշտ է այդ փոքր ուղեղում ներարկումներ կատարել, իրենց կարող են այսօր ասել, որ եթե… Լավ, ին վրա օրինակ բերեմ, տեսեք Անահիտ Մութաֆյանը թանկարժեք շուբայով գնում է հանրահավաք, ուրեմն իրենք գողեր են, իրենք ուզում են նախկինները վերադառնան, որպիսի միասին գողություններ անել։ Հասկանում եք, սա ամբողջովին անհասկանալի, ինչ-որ մի անոմալիա է, որով այսօր ապրում են մեր հասարակության շատ մարդիկ, գերակշռող մասը, ցավոք։ Բայց ոչ մի ապացույց չկա գողության թալանի, ձերբակալում են, հետո ազատ են արձակում։
Ինչի մասին եք խոսում, դուք ինքներդ լինելով լրագրող, դուք բարոյական լրագրող եք, բայց հիմա մի բան ասեմ, չնեղանաք ինձանից. Ճիշտ խոսքից ոչ ոք չի նեղանում. Տեսեք, երբ որ դուք նկատում եք, որ ձեր կայքը չեն կարդում, կամ ձեր թերթը չի վաճառվում, ինչ որ մի դնում եք, չէ՞, վերնագրեր սենսացիոն։ Այսինչը մերկացավ, մշակութային լրագրողների մասին եմ խոսում, ման նա պատրաստ է մերկանալ, բան Քիմ Քարդաշյանը 3 անգամ վիրատեց իր հետնամասը։ Անում եք, չէ՞, այդպիսի բաներ։ Նիկոլ Փաշինյանը լինելով չէի ուզում այսօր ես լավ զրույցը տեղափոխել այն դարձ, բայց չուզենք, պետք է տեղափոխել։ Այսօր բոլորս ենք ապրում այդտեղ։ Նիկոլ Փաշինյանը լինելով դեղին մամուլի կարկառու ներկայացուցիչ, նա այդպիսին էլ մնաց, նա եկավ իշխանության հայկական ժամանակի վերնագրերով, հոդվածների վերնագրերով, ես հիշում եմ հրապարակում ինչ էր կատարվում, ճիշտ է երբեք ներկա չեմ եղել, բայց լսում էի ստիպված, ապրելու ստեղանքի հետ կապված, ստիպված իր ղժժոցը ես լսում էի, վերնագրերն էին հոդվածների, ձեզ թալանել են 50%-ները, եղբայր, մարտի 1-ը։ Բայց այդ նույն մարտի 1-ին դմդմփոց եղավ այս վերջերս, զոհերի հիշատակը չհարգեցին, չէ՞ որ։ Չէ, հիմա տեսեք շատ հետաքրքիր մի բան։ Եթե այդպես են։ Գոնե ես, գիտեք իմ աշխատավայրի հասցեն, մարտի 1-ը աշխատանքային օր էր, մենք բոլորս գիտենք ինչ էր կատարվել այդտեղ։ Լավ, որ այդպես այսօր գոռում եք մարտի 1-ի զոհերը, մարտի 1-ի զոհերը, ուրեմն մարդիկ հանգիստ ցույց էին անում, խաղաղ վառում էին ոստիկանների մեքենաները, խաղաղ ծեծում էին ոստիկաններին, բռնի իշխանությունը նրանց ոչնչացրեց, կոտորեց, բա դուք այսօր ինչ եք անում? Բա 7000 մեր զոհը։ Էլ չեմ խոսում 7000 զոհերի մասին, չեմ խոսում 5000-ից ավել անհետ կորածների մասին, չեմ խոսում 15000-ից ավել վիրավորների մասին, չեմ խոսում հայրենիքի վաճառքի մասին, դա անհասկանալի բաներ են։ Ուղղակի մարդը, տվյալ մարդը, որը եկավ այդ թերթի վերնագրերով, թերթոնիկի իր վերնագրերով եկավ իշխանության, մեկ ապացույց չունի, գոռում էր Սաշիկի 50%-ները, ինչ արեց, ոչինչ, այնքան էր գոռացել ինքը այդ 10 տարիների ընթացքում, որ անկեղծ ինձ թվում էր, որ ես թատրոնում շատ բարձր աշխատավարձ եմ ստանում, 50%-ը Սաշիկի ֆոնդին է գնում, իր ասելով։ Չկա Սաշիկի, ինչի՞ մեր աշխատավարձները չեք բարձրացնում, 50%-ները հետ չեք բերում։ Միգուցե նա իր հորինած ստին արդեն հավատում է։ Լինում է, չէ, այդպիսի բան, որ անդադ մի բան ես մտածում, սկսում ես հավատալ քո մտածած։ Դա նորմալ մարդկանց մոտ չի լինում, քանի որ բոլորիս է հայտնի, որ շիզոֆրենիան 365 ձև ունի, ուղղակի մնում է պարզել, թե այդ մարդու մոտ որ ձևն է։ Լավ, բայց ինչու ենք մեր հասարակությունը հանդուրժում այդ ամենը։ Չեմ ուզում վիրավորել հասարակությունը, բոլորը չէ հանդուրժում, դա մի փոքր մասը։ Շրջաններում շատ-շատ են։ Ես ինքը շփվում եմ շրջանների հետ, ունեմ ուղիղ շփում, մի քանի օր առաջ զայրացած զանգեցի Գյումրի ընկերներից։ Այդ Գյումրիի պատմությունը պատմեք։ Զայրացած զանգեցի Գյումրի ընկերներից, ասացի դուք մարդ չեք, ու շատ հետաքրքիր էր, որ զանգել եմ 30 ընկերոջ, որոնք ապրում են նորա կառույց թաղամասներում Գյումրի, որոնք կառուցվել են 98-99 թվականներից հետո, բոլորս համար պարզ է Գյումրին որ թվականներին զարգացում ապրեց երկրաշարժից հետո, զանգել եմ ընկերներիս, գոռում եմ, դուք մարդ չեք, դուք ուտող ուրացող եք, ինչ հանրահավաք Գյումրիում, ու ընկերներս ասացին Անոչը, ջան մեռնին, եթե դու գա իր ստեղ 3 լեննագանցի տեսնեիր, կրնայիր գլոխներս ճարտեիր։ Ուրեմն սովորական երևույթ, ԿՊ-ի սովորական երևույթն է դա, հավաքում են կողքի գյուղերից իրենց գրասենյակների աշխատողներին գումարով, ինչպես եղավ մարտի 1-ի այդ
իրենց չգիտեմ ինչի էին հավաքվել, մարդիկ էլ չգիտեին ինչի են հավաքվել, ասացին հավաքվում ենք, որպեսզի խոնարհվենք զոհերի, մարտի 1-ի զոհերի առաջ, հիշենք նրանց հիշատակը, կեցեն մեր զոհերը, բայց կեցեն մեր զոհերը, կեցեն Իկոն Փաշինյանը. Մենք սովոր ենք արդեն այդ 3 տարի այդ բաժակաճառերին, մարդիկ բաժակաճառերով պատերազմի մասին են խոսում, ինչի մասին են խոսում, Արձրունը 45 օր բաժակաճառ ասեց մեզ, լսում էի Արձրունին, ուղիղ կապ ունենալով Արցախի հետ, ուղիղ կապ, տղաների հետ տարբեր պոստերում ընկերներ ունեի ծառայող, Արցախում հենց Ստեփանակերտում կապ կար, խոսում ես իրենց հետ, լսում ես Արձրունին, ասում լավում հավատամ, տղերքը պանիկա են անում, ու եթե ուզում էիր ինչ-որ բան գրեիր, հսկայական տուգանքներ էին դրել, թե լրատվամիջոցների վրա, թե անհատների վրա, որպեսզի ճշմարտությունը դուրս չգա, մարդիկ ստով, մարդիկ բաժակաճառերով 3 տարի երկիր են կառավարում և 45 օր հաղդելու ենք արտահայտությամբ, մարդկանց կերակրեցին, մարդկանց ստեցին ու բերեցին կանգնեցրեցին փաստի առաջ. Սա ստի թագավորությունն է, հիշում ենք բոլոր ձեզ հեքիաթը, ստի թագավորություն, ու հուսով եմ, որ ինչպես հեքիաթը ավարտվեց, այդպես էլ կավարտվի այս իշխանությունը։ Գերիների հարց այդպես էլ անտեսվում է, այս երկարաձգելը նույնպես քաղաքականություն է սուքը երկարացնելը, անգամ չգիտենք ինչքան գերի մենք ունենք, դա է ցավը։ Սա չգիտեմ ինչ է, սա անբարոյականության գագաթնակետն է, երբ Ալիևը ասում է, որ ես չունեմ ռազմագերիներ, այստեղ չկան հայ ռազմագերիներ, ուսապարկերից մեկը հարցազրույց է տալիս ու ասում, այս շաբաթ մեծաքանակ ռազմագերիներ պիտի վերադառնային, բայց մեր քաղաքական կյանքը ու միտինգները խանգարեցին։ Այստեղ էլ են նախկինները մեղավոր, հա՞։ Այո, նախկիններն են մեղավոր, գերիները մեր, ես հիմա չեմ կարող ասել մենք այնտեղ ունենք գերիներ, թե ոչ, որտեղ ոչ մի պաշտոնական տվյալ չկա, ոչ մեկը մեզ ոչինչ չի ասում, կողքից խոսակցություններ, որ ունենք 300-ից ավել գերի, բայց Ալիևը այնտեղ է կանգնում ասում, ես գերի չունեմ, այստեղ ստախոսները ոչինչ չեն ասում ու շահարկում են, անընդհատ շահարկում են, որպեսզի զոհերի թիվը մենք նույնիսկ չգիտենք մինչև այսօր, մոտավորապես էլ չգիտենք, ամեն օր, գրեթե ամեն օր մենք զոհեր ենք ունենում, ոչ թե ունենում, այլ հայտնաբերում, ու մենք կանգնած ենք դեռևս 3200 քանի զոհի վրա, չէ՞, պաշտոնական տվյալով, սա մղձավանջ է։ Մեր տղաները առանց ծրահաբաճկոն էին կռվում, ով պետք է պատասխանտա սրան, այդ զոհերը, այդպես էլ մամուլի շրջանառված նորություններից կարդում ենք և հասկանում ենք, որ չի հասել։ Մեր տղաները ոչ միայն առանց ծրահաբաճկոն էին կռվում, այլ որ ասում գոռում էր ապրիլյանին, որ լոմով լապատկով են կռվել մեր տղերքը, մեր տղերքը այդպես են կռվել, մեր տղերքը սովորական ավտոմատներով կանգնած են եղել բայրակթարների տակ, մեր տղերքին թույլ չեն տվել խրամատ փորել, մեր տղերքը եղել են բաց երկնքի տակ, այնտեղ սա հանցագործություններ են, սրանք հանցագործություններ են, որոնց համար մեկ օր պատասխան պիտի տան, բայց ում պիտի պատասխան տա, ինձ, երբ ես խոսում եմ, ինձ ասում են լրիր, դու զոհ չունես, իսկ… Յուրաքանչյուր զոհը մեր զոհն է, չէ, որ ինչ կապ ունի, ձեր տանից չի, բայց ունեք ընկերներ, կամ անգամ եթե հեռուստացույցով իմանում եք, անկախ քեզանից վատ է սկսում, չէ։ Ուղիղ 45 օր ես գանված եմ եղել հեռուստացույցին, նույնիսկ շատ վատ բան ասեմ, նույնիսկ մորս կորուստը այնքան այսպես անցավ, ու մեզ համար այդ զոհերը, իմ ու եղբորս համար այդ զոհերը
այնքան հարազատ էին, ոչ միայն զոհերը, այնտեղ կրվող յուրաքանչյուր մեկը, այնքան հարազատ էր մեզ համար, որ երբ որ առավոտյան արթնացանք ու տեսանք, որ մաման չկա, Նարեկը ինձ գրկեց ու ասեց, ոչինչ, քուրիկ, մաման հիվանդ էր, բայց արի մտածենք, որ ինք իր կյանքը տվեց մի 10 տարեկանի։ Այդքան հարազատ ու թանկ են յուրաքանչյուր մեկը, ով որ կանգնած էր սահմանին, ով որ իմ հանգստության համար, իմ ապահովության համար սահմանին կանգնած էր, կանգնում է ու հուսով եմ, որ հայոց բանակը կգոյատևի ու կկանգնի այնտեղ։ Այդտեղ բոլորը իմ տղաներն են։ Ես կարող էի բանակի հասակի որդի ունենալ, զավակ ունենալու։ Իրանք բոլորը իմն են, ինձ համար տարբերություն չկա։ Ու հիմա տեսեք, ցավը ինչումն է։ Երբ որ մենք խոսում ենք, մեզ լրացնում են, որովհետև որդեկորույս ընտանիքները այսօր չգիտես ինչին շանտաժով լռում են։ Անհայտ կորածների ծնողների միջից մեկը, որը չգիտեմ ծնող է, երեխա է կորցրել, թե ինչ է կորցրել, որի արկածների մասին Արցախից ենք իմանում, թե այդ տարապյալը, որ այստեղ այդպես տարապում է Արցախի Արմենիա հյուրանոցում, ինչ գինարբուկներ աղջիկների հետ այդպես անցկացնում է, փարթիներ է անցկացնում, կանգնում ասում է, որ ձեր միտինգներով դուք խանգարում եք մեր որդիների վերադարձին։ Հասկանում եք, սա ինչ-որ մղձավանջ է, որը ոչ մի կերպ չես կարողանում, դու դուրս գալ ես մղձավանջից։ Երբ որ ուզում ես գնալ, կանգնել մի որդեկորույս ընտանիքի կողքին, այնքան են կողքից խոսում, նախկինները գնացել են, բան ասենք, որ դու արդեն չես ուզում այդ ընտանիքին ցավեցնել։ Սա անհասկանալի վիճակ է, որ երբեմն ինձ թվում է, որ ես երազում եմ հայտնվել ու մի օր արթնանալու եմ ու տեսնեմ, որ ամեն ինչ նորմալ է, սա երազ է եղել, ես ամեն ինչ, նույն ես պատերազմը։ Էլի եմ ասում, ես ունեմ Եռաբլուրում ընկերներ, շատ թանկ ընկերներ, որոնց կորուստը ամեն մեկ ինձանից մի մասնիկ տարավիր հետ ու ես նկատել եմ, որ նոյեմբերի 9-ից հետո ես չեմ ծիծաղում, կարող է ժպտան, բայց չեմ ծիծաղում, ես նկատել եմ, որ մենք ընկերներով 3 մարտի 8-էր, դա մենք նստել ենք, իրարերս ենք նայն, շնորհավոր, մերսի, անցամենը նոր տարին, հասկանում եք, մեզ համար այնպես ամեն ինչ զրոյացել է, որտեվ մասնիկները գնացել են, մեր հոգու մասնիկները գնացել են, եւ մի 5-6 կտոր ա մնացել մեր հոգուց, բայց ես չեմ գնում Եռաբլուր, չեմ գնում իմ ընկերների մոտ, ինչ ասեմ, ինչ ասեմ, կներեք տղերք, կներեք, որ այդքան թույլ գտնվեցինք, կներեք, որ այդքան անուղեղ գտնվեցինք, կներեք, որ այնքան թրքամետ ենք, որ միջև այսօր թրքամետ կապիտուլանտը մեզ ղեկավարում է ու շարունակում է կոտորածը, ինչ ասենք։ Հուսով եմ կավարտվի մղձավանջը, հուսով եմ։ Հուսով եմ մեր տղերքը մեզ կներեն, հուսով եմ մեր գերիները կվերադառնան, որովհետև ամեն մեկը մի ընտանիքի լույս է, մի օջախի կրակ է։ Հուսով եմ այն մայրերը, որոնք դեռևս հույս ունեն, սպասում են, այի մի բան հիշեցի, այդ պատմությունը, ուրեմն առաջին անգամ 2005 թվականին եմ Արցախում եղել, դե մենք այն սերունդն ենք, որը անցավ մի քանի պատերազմների միջով, անցավ երկրաշարժի միջով, ամեն ինչ տեսել ենք, դրա համար երբեմն ասում եմ, որ ես 120 տարեկան եմ։ Պատերազմը մեզ համար գրքային էր շատ ու տենց ռադիոյով լսած են ժամանակ, չկար ես ամեն ինչը։ 2005 թվականին առաջին անգամ Արցախում էի ու Ստեփանակերտում կա թանգարան, անհայտ կորած զինվորի թանգարանը, թանգարանի տնօրենի
որդին հենց անհայտ կորած է ու չեմ հիշում անունը այդ կնոջ պատմություն էր պատմում, թե ոնց է գնացել, ոնց էր ինքը պատերազմ, քան տարի էր անցել, ինքը դեռ սպասում էր իր որդու։ Ես չեմ ուզենա, որ մեր մայրերը, ովքեր սպասում են, կորցնեն իրենց հույսը։ Գուցե անհայտ են կորած, գուցե գերի են ընկած, բայց մի օր կվերադառնա։ Ու փառք են բոլոր տղաներին, ովքեր այսօր մեզ հետ չեն, փառք իրենց ընտանիքներին, որ այդպիսի հերոսներ են ծնել, առիթից օգտվելով մի ամսյակի ուզում եմ խոնարհվել հերոսածին մայրերի առաջ, որտեղ մամաները մեզ կյանք տալով դառնում են մեր կյանքը ու իրենք այսօր իրենց կյանքից մի փոքրիկ հատված են տվել հայրենիքի համար, բայց ոչ հանուն, ոչինչի։ Խոստանում եմ, որ ինչ-որ մի օր իրենց զավակների թափված արյունը, որ մասերում, որ թափվել է ու այսօր հանձնում են դավաճանների պատճառով թուրքն է այդտեղ քայլում, հուսով եմ, որ կվերադարձնեք մեկը։ Համարյա 3 տարի, արդեն 3 տարի է վարվեց հակառուսական քաղաքականություն, միգուցե դրա հետևանքն էր այդ ամեն ինչը, ժամանակին այդ ամենը կարող էր կանխվել, որ չկանխվեց, իհարկե կարող էին լուծել հարցեր։ Ուրեմն շատ լավ հիշում եմ 2016-ի ապրիլյան պատերազմը, որովհետև ապրիլի 1-ին ես մեկնեցի Արցախ։ Ճիշտ է, Ստեփանակերտից առաջ չթողեցին, բայց ես մեկնեցի Արցախ։ 4 օր տևած պատերազմը, երբ որ կանխվեց 4-րդ օրը, կանխվեց կոնկրետ ժամով, նույնիսկ Արցախում պատմում էին, որ բանը դրած, չգիտեմ ինչը դրած պուշկայի մեջ, մենք քանդել ենք, որ հանենք, որպեսզի չկրակենք, որտեղ այդ կրակելու պահին ասել են վերջ։ Նիկոլ Փաշինյանը, նա մի քիչ սենց կենցաղային օրինակ բերեմ, նման է վատ հարցների, կան չէ վատ հարցներ, որ գալիս են հարց, սկեսուրի հետ կռվում են, տալի հետ կռվում են, տեքրակնոջ հետ կռվում են, հարևանների հետ կռվում են, բոլորի հետ լարում են հարաբերությունները, ու այդ հարցը ունենում է իր նման մամա։ Մաման գալիս ասում է, ապրես աղջիկ ջան, դու քեզ դրել ես։ Խոսքա չէ, մորը տես աղջկան։ Հիմա տեսեք, Նիկոլ Փաշինյանը նմանատիպ հարց է եկավ իշխանության ու բոլորի հետ վատացրեց հարաբերությունները, մանավանդ Ռուսաստանի, Ռուսաստանը մեր այսպես վերցրած տաքոր կինն էր, որ իրեն կերակրում է, որ իրեն ջերմացնում է, որ իրեն պաշտպանում է։ Կա խոսք չէ միտք իր այն հորը, որտեղ ինչ ջուր ես խմում։ Երբ ես առաջին անգամ տենց Նիկոլը գնաց Ռուսաստան ու այն գաստրիտային հայացքով սենց նայում էր Պուտինին ու այդ ֆոտոն տարածվեց կայքերում ու սենց հայ հասարակությունը գրում, մոլոդեց Նիկոլ, Պուտինի պորտը տեղը դրեցիր, բան, ես այդտեղ հիշեցի շատ լավ առակ կա, Մոսկվա լայտ նսլանա, կներեք ռուսային արտահայտության համար, հասկանում եք, հիմա Մոսկվա պետությունը, իսկան պետություն, ինչ որ սկսել էր դες բրիտանցիաներ ներկայացնել գերտերությանը, ով բացի նրանից, որ գերտերություն է, ով քո ռազմական գործընկերն է, ով քո ապահովության երաշխավորն է, ընկեր, ինչ ես քանդում քո տունը, կամ այդ հակառուսական դրամադրվածությունները, ու դա հասկանալի է, որտեղից է գալիս, այդնի Սորոսից է գալիս, դա այն, որ մարդկանց մեջ անդադ մտցնում են ռուսը վատն է, ռուսը վատն է, ռուսը վատն է, օքեյ, ընդունենք, ռուսը վատն է։ Եթե ես լինեի Պուտինի փոխարեն, տեսնելով Հայաստանի Հանրապետության այդ հակառուսական դրամադրվածություններ, ուրեմն էլի օրինակ բերեմ Գյումրին, Գյումրու տնտեսությունը մինչ 2017 թիվը պահում էր Գյումրու բյուջեն ու Գյումրու ժողովրդի ապրելը, պահում էր 102-րդ ռազմաբազան, որովհետև Գյումրիի բոլորս գիտենք, որ աշխատատեղեր չկան, խանութներից առևտուր էին անում ռուս զինվորները,
Ռեստորաններից օգտվում են ռուս զինվորները, բնականաբար գումարը չէ գալիս։ Գյումրեցիները գնում էին 102-րդ ռազմաբազայի մոտ, կանգնում երկու սորոսական տենց հայտնի կերպարների հետ, գնում կանգնում ու ասում, որ պիտի փակենք ռազմաբազան։ Okay. Եթե ես լինեի երկրի ղեկավար ու Ռուսաստանի ղեկավար լինեի, կասեի ձեր հերն էլ անիծած, կհանեի ռազմաբազան։ Մի հատ մեծ ֆուր կսարքեի Ռուսաստանում ապրող, խոպան գնացած ու Հայաստան գումար ուղարկող բոլոր հայերին կլցնեի այդ ֆուրի մեջ ու հետ կճանապարհեի Հայաստան։ Մենք վատն ենք գնացել։ Զենք չէին նվիրի Հայաստանին, նվիրում էին զենք Հայաստանին, որ այսօր Ալիևը ասում է, ես ասեցի, որ նա այլևս չպիտի նվիրի զենք։ Մենք դրանից է կտրվեցինք։ Հիմա հասկանում եք, այս իրավիճակը ստեղծեց Նիկոլը, այդ փորձանքը։ Լավ, ինքը կգնա, ժողովուրդն է մնում։ Ում առաջ պետք է պատասխան տա, Աստծո առաջնակա, եթե հանդիպի դեմ առ դեմ Աստծուն, ինչ պատասխան է տալու։ Նա Աստծուն չի հանդիպի։ Դե Աստծո դատաստանին։ Չեմ կարծում, նա ոչ համբարձվելու է, ոչ գերեզման է ունենալու։ Չէ, որ հոգի, երբ որ մնում ես դու քեզ մենակ, ինչ որ տեղ սկսում ես վերլուծել, ինչ ես արելու ես, ինձ չի թվում։ Ո՞նց կարող ես։ Ինձ չի թվում։ Նա կատարում է ծրագիր, նա նույնիսկ չի մտածում իր ընտանիքի մասին։ Առաջին իսկ օրվանից ասում եմ, Արփին վերցնում եմ իմ հովանավորության տակ։ Ես պատրաստ եմ այդ երեխային պահել, պահպանել բոլոր տեսակի անեցքներից, բոլոր տեսակի հարցակումներից։ Նիկոլը նույնիսկ չի մտածում իր երեխաների մասին։ Շուշանիկը, Արփին դպրոց պիտի գնան, մանկապարտեզ պիտի գնան, իսկ ինչքանով է նա վստահ, որ չի Շուշանիկի կողքի նստող երեխան, չի լինելու զոհվածի երեխա։ Նա նույնիսկ իր զավակների ապագայի մասին չի մտածում։ Հիմա լավ է նրա համար, լավ է։ Չնայած չեմ կարծում, որ հիմա նրա համար էլ է լավ, որովհետև երբ նայում եմ ես իրեն, մի քիչ մարդկային հոգեբանություն հասկացող մարդը կհասկանա իր տեսքից ինչ է իր հետ կատարվում։ Ինչ։ Ժողովրդավարության բաստիոն հայտարարած մարդը, որ երկիրը դարձնում է ժողովրդավարության բաստիոն, այսօր քայլում է ոստիկանների տենց ինչ-որ բանի մեջ, քառակուսու մեջ։ Ժամանակին հեծանիվով էր շրջում։ Հեծանիվով շրջող մարդ է։ Հասկանում եք, սա ուղղակի ես չգիտեմ, երկար կխոսեմ, եթերային ժամանակը թանկ է բոլորիս համար, անցնենք հաջորդ հարցին երևի։ Ինչ է պետք մեզ հասկանալու և ըմբռնելու, որ պետք է ճիշտ ճանապարհով գնանք, պետք է ոչ թե ասենք նախկինները նախկիններ, այլ նայենք առաջ։ Ինչ է մեզ պետք, մեզ պետք է սթափվել, հիմա արդեն ուշ է, պետք է գիրք կարդալ, մի քիչ։ Երկրի հակառակ կողմը։ Չէ, նորմալ գիրքերի մասին է խոսքը։ Չնայած երկրի հակառակ կողմը եթե կարդային, մեր հասարակությունը դմդմփու չէին անի 2018-ին։ Մեզ պետք է ոչ թե փոխել իշխանություն, ես չեմ ասում սրանք լավն են, սրա մասին չի խոսքը, մեզ պետք է փոխել հասարակությունը, մեր հասարակությունը պետք է փոխվի, որովհետև եթե մենք ուզում ենք ինչ-որ բան աշխարհում, երկրում փոխել, մենք առաջինը պիտի փոխենք ինքներս մեզ, իսկ նախկիններից այդքան վախենալ, ես էլ ասեմ, մի երկու օր առաջ պատուհանից լսում եմ ինչ-որ արտահայտություններ, չգիտեմ ովքեր էին գոռում, այնպես չոր, քայլերթեր, ոչ նախկին, ոչ ներկա, լուսավոր ապագա։ Այդ գոռացողներ չգիտեմ որ քաղաքական ուժն է, այնքան ունեի, այնքան էի ուզում իջնել ներքև ու հարցնեի, ցույց տվեք ինձ ապագա, ապագայի համար մեկ քաղաքական գործիչ, ով երկիրը կհանի այս խաոսից։ Ով անուն, մեր ղեկավարները, նախկինները,
այնքան էգոիստ գտնվեցին, որ իրենք իրենց կառավարման ընթացքում չծնեցին ապագա քաղաքական գործչի։ Ու այսօր Հայաստանի Հանրապետությունը այն կարգավիճակում է, որ մենք իրավունք չունենք գնալու ևս մեկ անգամ արկածախնդրությամբ։ Այն մի լավ հայկական հին խոսք կա, փորձած թանը անփորձ մածունից լավ է։ Եկեք բերենք այդ փորձած թանին։ Տարիքով են բոլորը փորձած թաները մեր։ Մարդիկ չեն էլ ուզենա երկար աշխատել։ Բերենք, նստացնենք, թող մեր երկիրը ոտքի հանի։ Երկու տարի հետո ասենք հարգելիս, ինձ թվում է իրենք եք ասեն, գնում ենք էլի։ Զուտ հանուն Հայաստանի Հանրապետության, որտեղ այսօր մեր երկրի իրը կանգնած է կործանման եզրին, այսօր մենք պետականություն ենք կործնում։ Շնորհակալություն նախնական մասնակցելու համար, ներկայացնում է դերասանուհի Անահիտ Մթափյանը։